Լևոն Տեր-Պետրոսյանը վաղուց է գնացել Թոշակի եւ որպես թոշակառու է կարծիք հայտնում գտնում է հանրապետական խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը։ Թոշակառու Ռոբերտ Քոչարյանի մասին սակայն նա այլ կարծիքի է։ Ռոբերտ Քոչարյանը արարող նախագահ է եղել եւ չի հրաժարվել իր պոստից։ Եվ այն խնդիրները, որ իր առջև դրել է, կարծում եմ լուծել է։ Գալուս Սահակյանը վստահ է, որ չկա Տեր-Պետրոսյան Սարգսյան հաշտեցման գործընթաց, որովհետև այդպիսի բաները գաղտնի չեն արվում։ Բացի այդ, Տեր-Պետրոսյանի և այսօրվա իշխանության միջև Գալուս Սահակյանը որևէ ընդհանրություն չի տեսնում, հատկապես ՀՀՇ-ի 16-րդ համագումարից հետո։ Մենք ասում ենք, Ղարաբաղը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, այդ համագումարում ասում են, դե լավ, ոչինչ, թող լինի, մի քիչ լավ ձևով, որպեսզի Հայաստանի զարգացումը ապահովենք։ Խորհրդարանական մեծամասնության ղեկավարը Հայաստանի քաղաքական դաշտում ընդդիմություն չի տեսնում։ Եվ եթե նախկինում վստահ էր, որ ՀՀՇ-ն առանձին ընտրություններին մասնակցելու դեպքում կհաղթահարեր Շեմը, իսկ հակը ոչ, ապա այսօր փոխել է կարծիքը։ Այսօր ոչ նա ունի հնարավորություն, ոչ էլ հակը ունի հնարավորություն։ Հանրապետական խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը վստահ է, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններում խորհրդարան կմտնեն այն ուժերը, որոնք այսօր առկա են ազգային ժողովում։ Բացառություն կարող է կազմել թերևս ժառանգությունը։ ՀՀԿ փոխնախագահը գոհ է գործող կառավարությունից, որը կարողացավ ճգնաժամ հաղթահարել, բայց նրա համար անգերազանցելի է Սերժ Սարգսյանի ղեկավարած կառավարությունը։ Բացառիկ մի ժամանակաշրջան էր, որտեղ կերտվեց պետական չինովնիկի կերպարը։ Դա հաղթահարել։ Կարծում եմ, ապագայում որևէ կառավարություն չի կարողանալ։